Պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանին մտերիմներն ու հարազատները շատ էին կշտամբում չամուսնանալու համար։ 1999-ի այսօրը 40 տարին արդեն բոլորած Վազգեն Սարգսյանը ուսանողության հետ հանդիպման ժամանակ ամուսնանալու հանդիսավոր խոստում տվեց։ Ես այս տարի որոշել եմ ամուսնանալու եմ, այնպես որ ուշադիր եղեք։ 2000-ի այսօրը Արմենիա բանկի խապված ավանդատուները որոշեցին բողոքի զանգվածային միջոցառումների ամենշաբաթյա ռեժիմից անցնել ամենօրյայի։ 2001-ի այս օրերին հաճախակի կեղծ ահազանգեր էին ստացվում պետեկամուտների նախարարությունում տեղադրված ռումբի մասին։ Նման ահազանգերից ձանձրացած նախարար Անդրանիկ Մանուկյանը մարտի 10-ին ռումբի պայթյունի չհայտարարված ժամին անգամ նախարարության շենքը լքել չկամեցավ։ Ես դուրս չեմ գալու երբեք։ Դուրս գամ պայթել։ Թերևս հետաքրքրական է փաստը, որ նույն 2001-ի սեպտեմբերին, բայց իր տան դռան բռնակին տեղադրված ռումբի պայթյունից զոհվեց պետեկամուտների նախարարի պաշտոնում Անդրանիկ Մանուկյանին փոխարինած Գագիկ Պողոսյանը։ 2002-ի այսօրը Հյուսիսային պողոտայի հիմնարկեքն էր։ Հողային նվագախումբ, տոնական տրամադրություն, ոգևորված էին հատկապես հին Երևանի սեփականատերերը, քանզի առաջին հիմնաքարը, որ դրվում էր հենց իրենց շենքինն էր։ Ոսկե շղթան դրվեց նորակառույցի հիմքում։ 2006-ի այսօրը հիշարժան է այն տեսանկյունից, որ 8 տարի շարունակ բարձր սակագների համար չպատժված Արմենթելը պատժվեց ցածր սակագների համար։ Վիվասելի հայցի հիման վրա որոշվեց, որ Արմենթելը չարաշահել է գերիշխող դիրքը։ Եվ վերջապես 2013-ի մարտի 10-ին նախագահի ընտրության արդյունքները վիճարկող թեկնածու Ռաֆի Հովհաննիսյանն Ազատության հրապարակում հացադուլ սկսեց։